Մենք քննարկում ենք մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը տարվա եւ ի տարբերություն նրա, որ զեկույցում նախկինում մեր կողմից էլ խոսվեց որոշ իրատեսական նկատառումների եւ նաեւ իրական գնահատականի վերաբերվող անազատության մեջ գտնվող մարդկանց, այսօր այս ամբյունից ես ուզում եմ հայտարարել, որ խախտվում է նաեւ խոսքի իրավունքը, պատգամավորի խոսքի իրավունքը, մի այնպիսի պատգամավորի, որը որ իր անաչառությամբ, իր հրապարակային տեսակետ արտահայտելու, իր անկախ տեսակետ արտահայտելու առանձնացել է ոչ միայն մեր Հայաստան խմբակցության, այլ նաև առանձնացել է ընդհանուր խորհրդարանական աշխատանքի եւ նաև գործադիրում աշխատանքի արդյունքում։ Իրականում այս ամենը տեղի է ունենում այն պատճառով, որ որոշ պատգամավորների, ԿՊԱ-ական պատգամավորների խոսույթում մենք լսում ենք արտահայտություններ, որ չեն համապատասխանում իրողությանը։ Խոսում են նրա մասին, որ սուտ են այն իրողությունները, որ այսօր կատարվում է, որի մասին մենք խոսում ենք սահմանում։ Սահմանազատման և սահմանագծման խնդիրներն իրականացնելու ժամանակահատվածում։ Իրականում ես ուզում եմ ևս մեկ անգամ ասել, եթե 2021 թվականի նոյեմբերին մենք կազմակերպեինք արտահերթ լսումներ, թե արտահերթնի սահմանագծման և սահմանազատման օրինական ընթաց տալու վերաբերյալ, եթե այն ժամանակահատվածում ուրեմն Ադրբեջանի կողմից միակողմանի օկուպացիոն գործողությունների արդյունքում սահմանագծում չիրականացվեր, ապա այսօր մենք չենք կանգնի այս ամենի առջև, երբ որ Ադրբեջանը նույն առանց սահմանազատման սահմանագծում է իրականացնում արդեն մեր իսկ ուժերով, Հայաստանի Հանրապետության ղեկավարի, կառավարության ղեկավարի այսպես համաձայնությամբ, որովհետև խախտվում են և սահմանազատման, և սահմանագծման ընթացակարգերը, հերթականությունը, խախտվում են նաև այն սկզբունքները, որոնք որ արտահայտված են միջազգային նորմերի համաձայն ԵԱՀԿ համապատասխան փաստաթղթում, սկզբունքներ, որոնք որ անհրաժեշտություն են, և եթե այսօր այն հերթականությամբ, այն իրականությամբ դուք իրականացնեք սահմանազատում և սահմանագծում, ապա հետագայում կարող եմ ասել, դուք ձեր արմունքներն եք կրծելու, որովհետև սովետական միության ժամանակ, խորհրդային միության ժամանակ այն սահմանները, որոնք որ ձևավորվել են, դրանք իրատեսական սահմաններ չեն և չեն համապատասխանում աշխարհագրական բնական արգելքներին։ Եվ եթե աշխարհագրական բնական արգելքների վրա հենվելով չիրականացնեք այդ սահմանագծումը, ապա հետագայում դա հիմք է հանդիսանալու նաև լարումների, ագրեսիաների հակառակորդի կողմից, այն պայմաններում, որ դուք ԿՊԱ-ական մեծամասնությունը չեք նախապատրաստել մեր զինված ուժերը, մեր սահմանապահներին դիմագրավելու հակառակորդի ագրեսիային։ Հիմա ես կխնդրեի, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանը այնուամենայնիվ գնահատական տար այն իրողությանը, օրինական է թե օրինական չէ, ինչու են խախտվում այն սկզբունքները, որոնք որ գրված են համապատասխան փաստաթղթերում ԵԱՀԿ-ը։ Մենք ձեզ չենք ասում, որ թվի ինչ քարտեզներ, պայմանավորվածություններ, մենք ասում ենք, որ իրականում սահմանազատումը և սահմանագծումը չի իրականացնում համապատասխան նորմերի համաձայն, որովհետև նույնիսկ երբ ասում է, որ մայիսի 15-ին ավարտել, ով կարող է այսօր ասել, որ երկու անձի կամ երկու գերատեսչությունների, երկու կազմակերպությունների, առավել ևս երկու ծնամի պետությունների միջև սահմանազատման վերաբերյալ պայմանավորվածություններ ձեռք կբերվեն այսքան կարճ ժամանակահատվածում միջև մայիսի 15-ը։ Դա նշանակում է, որ հակառակորդի կողմից, Ադրբեջանի կողմից նախնական ժամկետ են նշվել, և այդ ժամկետները Հայաստանի Հանրապետությունը պետք է իրականացնի։
Ոչ ոք չի կարող ասել այդպիսի շատ կարևոր գործընթացներ, որոնք որ երկարատև ժամանակահատվածում են իրականացվում, տարիների ընթացքում են իրականացվում, այսքան կարճ ժամանակում 15 օրվա ընթացքում կավարտվի։ Հիմա ես եկել էստեղ խոսում եք, ասում եք, սուտ են ասում, սուտ չեն ասում, սուտը դուք եք ներկայացնում հանրությանը, դուք եք ներկայացնում հանրությանը, որ սահմանազատումը և սահմանագծումը իրականության մեջ խախտումներով է իրականացվում։ Խոսում ենք ուղիղ նշանառության մասին։ Այո, այսօր էլ ուղիղ նշանառության տակ է գտնում սահմանապահ այդ գյուղերը, բայց բավականաչափ հեռու հեռավորության վրա, միջև 1 կիլոմետր։ Իսկ այս սահմաններով, երբ որ հակառակորդը գա կանգնի այն կետում, որով որ դուք եք թույլ տալիս, որ իրեն գան կանգնեն, մի քանի մետր է լինելու, կամ էլ մեր տները հայտնվելու են հակառակորդի, բնակիչների տները հայտնելու են հակառակորդի սահմաններում կամ նրանց տարածքներում։ Խոսում ենք սահմանապահների մասին։ Ձեր երկրի ղեկավարը սահմանապահների փոխարեն ասում է ծարտ ընկեք, բայց ձեր երկրի, լավ, մեր երկրի, բայց ձեր քաղաք, մի ընդհատեք, հիմա հատ խնդրում եմ հանգստացեք և ինձ հանգստացեք մի հատ, ասեցի ու ձեր ձայնը մի բարձրացրեք, ձեր ձայնը չեք բարձրացնում, պարոխ Հարությունյան, դուք նախազգուշացվում եք և խնդրում եմ չշարունակել ես խոսակցությունը։ Պարոն Հարությունյան, իմ խնդրանքը հասկանալի է, ասում եմ մի շարունակեք և մի գոռացեք։ Ես առաջարկում եմ իմ ժամկետը վերականգնել։ Եվ գործընկերներին պիտի խնդրեմ, որպեսզի լրություն պահպանեն դահլիճում, ամեցեք։ Եվ ես առաջարկեի, պարոն Արշակյան, որ դուք նկատողություն անեիք նրանց նաև, ովքեր որ խանգարում են մեր ելույթներին։ Այս տարիների ընթացքում մենք ունենք ազգային ժողով, որի ղեկավարությունը, որևից է մի միջոց չի ձեռնարկել, որպեսի ապահովի բնականոն ընթացք այս դեպքերի ընթացքում։ Եղել են նաև ընթարումներ, եղել են միջադեպեր, և այդ միջադեպերի ընթացքում, եթե ես որպես ֆրակցիայի ղեկավար, ուրեմն կարողացել եմ գտնել եզրեր, հանդարտացնել, ձեր ազգային ժողովի նախագահի Ալեն Սիմոնյանի իմ աշխատասենյակում հայտնվելուց հետո ավելի է լարվել հարաբերությունները և ավելի այլ ընթացք են ստացել տարբեր միջադեպեր։ Այս 3.5 տարիների ընթացքում մենք ունենք ազգային ժողովի նախագահ, որևից է մի խորհրդակցություն չի անցկացրել ֆրակցիաների միջև, ֆրակցիաների ղեկավարների միջև, որպեսզի ասենք, եթե կան խնդիրներ, եթե կան լարումներ, այդ լարումների շուրջը քննարկումներ իրականացնի և համապատասխան նորմալ պայմաններ ստեղծի։ Իսկ միակողմանի մոտեցումները, պարոն Արշակյան, նաև ձեր գործողությունների մեջ է երևում, ազգային ժողովի նախագահը, ինչպես ՄԻՊ-ը, ինչպես դատական համակարգը, ինչպես մնացածը, ովքեր որ անկախ մարմիններ են, պետք է ապահովեն անաչար և անկախ մոտեցում և միանման մոտեցում բոլորի նկատմամբ, բոլոր խմբակցությունների նկատմամբ։ Ես նորից եմ ասում, չի կարող երկրի ղեկավարը ասել ծարտ ընկեք, որ ադրբեջանցիներին չտեսնեք։ Եթե դուք տիրապետում եք իրավիճակին, ապա կարող եք ասել, որ բավականի մեծ տարբերություն կա Հայաստանի Հանրապետության սահմանապահների և Ադրբեջանի սահմանապահների միջև։ Այն ոստիկանական խմբերին, որոնք դուք հագեցրել եք համապատասխան հանդերձանքով, այսօր շարքերով կանգնած սահմաններում, ուրեմն սահմանային բնակիչների իրավունքն են, այսպես ոտնահարում, այն նրանց տարեք սահմաններում կանգնելու։ Եվ ինչ է նշանակում, խոսում եք ոստիկանության մասին, որևից է մի բարևարկության նորմ չկա ոստիկանության։ Դուք ինքներդ բացեք, մի հատ նայեք, տեսեք, էլի, այս օրերին ոստիկանական շարքերում ինչ որ գնդապետ է հայտնվել, գնդապետ հիպիի մազերով, առանց գլխարկ, այսպես համառ հայացքով, ոչինչ չասող հայացքով, ու գտնում է ոստիկանության շարքերում, որովհետև դա նորմա դառել ոստիկանության ղեկավարության համար,
որ իրենց ենթականները կարող են շարք կանգնել, կարող են հանդերցանք կրել, համազգես կրել, իսկ իրենք չեն կարող կրել, չգիտեմ, հանդերցանք, գլխարկ, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Խնդրում եմ 1 րոպե ամփոփեք, պարոն Հովանյան։ Ինչ? 1 րոպեի ընթացքում ամփոփեք, ավարտվելա ձեր ժամանակը, բայց 1 րոպե են տալիս, որպեսզի ամփոփեք։ Տարածքների համաչափ զարգացում ենք ասում, տարածքների համաչափ զարգացման մեջ մտնում են մեր սահմանապահ գյուղերը, բայց դուք գնում եք սահմանապահ գյուղերում անհամաչափ գործողություններ եք իրականացնում մարդկանց նկատմամբ, ովքեր իրենց իրավունքն են պաշտպանում, ովքեր իրենց իրավունքն են պաշտպանում։ Հիմա խոսում ենք անազատության մասին գտնվող բավականին մեծ քանակության մարդկանց, կալանավորվածների 50%-ի նկատմամբ, որևիցե մի դատական որոշում չի ընդունված։ Դա բռնապետական, միապետական պետության գործողությունների արդյունք է, որովհետև նորմալ պետության մեջ, որտեղ որ ժողովրդավարություն կա, իրավունքի գերակայություն կա, արդյունավետ կառավարում կա, ուշադրություն են դարձնում մարդկանց գիտակցության, ուշադրություն են դարձնում իրավագիտակցությանը, երկրի պաշտպանությանը, քան թե ոստիկանական շարքերը այդքան ավելացնելու։ Դա մանրահոգի մարդու գործողություններ են, երբ որ միանգամից կալանքը որպես խափանման միջոց է կընտրում եւ մարդկանց ձերբակալում են։ Ընդ որում նույնպես անհամաչափ, միակողմանի, յուրայիններին ազատություն տալով, ես մի չեմ ուզում անդրադառնալ բոլոր այդ խնդիրներին։ Այ ովքեր որ հակառակ են, ովքեր որ ընդդիմանում են, ովքեր որ խոս են ասում, խոսք են ասում, հրաս նկատմամբ համապատասխան վերաբերմունքով։ Շնորհակալություն։ Խաղաղության մասին եք խոսում, դուք նորից եմ ես կրկնում, կներեք, ինձ ընդհատել եք, ավարտում եմ։ Ավելացրել եմ 2 րոպե, պարոն Հովանյան, մի րոպե անցակ, մի րոպե ավելացրեցի, բայց ավարտում եմ, խնդրում եմ, խոսում եք խաղաղության մասին, ես կարող եմ դա առանձին բացատրել, բայց արժանապատիվ խաղաղության մասին դուք չեք մտածում, արժանապատիվ խաղաղությունը դա ազգային և միջազգային երաշխիքների ձևավորումն է, դուք ընտրել եք անդարդ երկրի ներսում խաղաղ ապրելու այսպես սկզբունքը, հակառակ դեպքում իրանցում այսպիսի միջոցառումներ են ընթանում, ձեզանից ինչ-որ մեկը հանձնաժողով կգնար, կիմանար, թե ժողովրդի մոտ ինչ է կատարվում։